Պարոն Բաղդասարյան, բավականին հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններից առաջ, հատկապես երկու խոշոր քաղաքներում՝ Վանաձորում և Գյումրիում, և արդեն իսկ բավականին հրապարակումներ կան, հատկապես այսօր արդեն տեղեկատվություն տրամադրեցին, թե ինչ է տեղի ունենում Վանաձորում, թե ինչպես օրինակ Սեզանի գազ ՍՊ-ի տնօրեն Արմեն Մխեյանը, փաստորեն իր գազալցակայանում 10% զեղչեր է անում, հոգուտ հանրապետականի թեկնածուի քվեարկելու դիմաց, այսպես ասած, և նաև անվճար գազ է բաժանում, բացի այդ նաև այլ ահազանգեր են ստացել, ինչ կարող եք ասել այս մասով? Դրանք բոլորը նախընտրական հնարքներ են։ Բնականաբար հին ոչի չեն ցանկանում որոշ քաղաքական ուժեր կամ քաղաքական գործիչներ հրաժարվել։ Մենք այս երկու տարվա ընթացքում կամ տարի ու կեսվա ընթացքում այս քննարկումները ընտրական օրենսգրքի և այս հայտարարությունները, որ պետք է բոլորս քաղաքական կամ դրսևորենք, որպեսզի մենք ունենանք այնպիսի ընտրական օրենսգիրք և այնպիսի ընտրություններ, որը լինի անխոցելի, որը ընդունվի և հանրության կողմից, և միջազգային կառույցների կողմից, և քաղաքական ուժերի կողմից, և մենք գնում ենք այդ ճանապարհով։ Բնականաբար որոշ քաղաքական ուժեր իրենց ռեսուրսները նկատի ունենալով արդեն իսկ հող են սկսում ստեղծում ընտրություններից առաջ մրոտել ընտրությունների ընթացքը, որպեսզի հետագայում ասելիք ունենան, որովհետև արդեն իրենք կանխատեսում են իրենց արդյունքները։ Չկա նման տիպի երևույթներ, դա խիստ քաղաքական որոշում է եղել, որ ընտրություններում որևէ այլ գործիքներ չպետք է օգտագործվի, բացի իրենց հնարավորություններն ու մարդկային ռեսուրսները, որը պետք է կարողանան թեկնածուների կուսակցության ներկայանալու ձևով կարողանան վաստակել իրենց ձայները։ Եվ այդ ոճով է շարժվում մեր թեկնածում, որը գլխավորում է Հանրապետական կուսակցության ցուցակը, Մամիկոն Ասլանյանը, որը բավականին անցած ունեցող և քաղաքականության մեջ չմրոտված անձնավորություն է, և նրանք ի նկատի ունենալով այդ թեկնածուի անխոցելիները, բնականաբար պետք է այլ հնարքների դիմեն։ Դա բացարձակապես ստահոտ հայտարարություններ են, և մենք այդ մեխանիզմներով ընտրության չենք գնալու, որովհետև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները դա ապագա ընտրությունների հայելին է։ Բամբակասեն ներ տեղեկատվություն կա, որ Մամիկոն Ասլանյանը այնուամենայնիվ ընտրվելու դեպքում նրա չէ ընտրի, այլ կընտրել փոխմարզպետ Տիգրան Բաբերյանին, այս ուղղությամբ ինչ կարող ենք ասել։ Մեր թեկնածուները անփոխարինելի են, և մենք նման պայմանավորվածություններ չունենք։ Ոչ, մենք Մամիկոն Ասլանյանին, որը գլխավորում է Հանրապետական կուսակցության ցուցակը, Մամիկոն Ասլանյանին նկատում ենք ունեցել որպես քաղաքապետ։ Պարոն Բաղդասարյան, դուք նշում եք, որ դիմադիրների հին մեթոդներն են այս նարքին դիմելը, իսկ իշխանությունը արդյոք հրաժարվել է իր հին մեթոդներից, ի նկատի ունեմ արդեն բազմաթիվ ահազանգեր կան, նաև ինչպես են այդ 100%-անոց ցուցակները չզգրճում, ինչպես են օրինակ խոչընդոտում տարբեր կուսակցությունների շտաբերի աշխատանքը, հանկարծ որոշում են, որ այդ շտաբը պետք է, շտաբի տարածքը պետք է վաճառվի։ Եթե նմանատիպ նեգատիվ երևույթներ նկատվում են, անմիջապես դրանք մենք կանխում ենք, չի կարող նման տիպի բաներ լինել, և նախկին այն բոլոր դժգոհությունները, բոլոր բարձրաձայնած խնդիրները, որոնք քաղաքական տարբեր ուժերի կողմից, հանրության կողմից բարձրաձայնվել են, այս մեկ տարի ու կեսվա ընթացքում մենք աշխատել ենք այդ խոչընդոտները վերացնել ինչքան հնարավոր է, իսկ մնացած ամեն ինչի համար հարկավոր է քաղաքական կամք, իսկ մենք ունենք այդ քաղաքական կամքը, որպեսի կարողանանք ընտրություններ այնպես անցկացնել, որ ընդունելի լինի հանրության կողմից։ Նաև տեղեկատվություն կա, որ տարբեր վարչական մարմինների ղեկավարներին, մանկապարտեզներին, դպրոցներին, տնօրեններին, մանկավարժներին կներգրավեք։ Դուք հիշում եք 90-ականներից հետո մի ընտրություն, որ այդ նույն խնդիրները պարզապես նախօրոք չեն բարձրացել, դրանք օդից կախված լուրեր են։ Բայց մենք տեսել ենք չէ՞ շտաբերում և ընդհանրապես ընտրակալամասերում ինչպես են տնօրեններն աշխատում, մանկավարժներն աշխատում վերահսկում։ Եվ ես ներողություն, այդ նույն մանկավարժները, նրանք նույնպես քաղաքացիներ են և ընտրողներ են, և նրանք ունեն իրենց կամքը արտահայտելու իրավունք։ Ինչ է, դուք ուզում եք առաջարկեք, որ մանկավարժները չմասնակցեն ընտրությունների կամ ընդհանրապես մասնակցություն չունենան։ Ինձ թվում է, որ բացի օրենքով սահմանված կարգի, որոնք որ ենթադրեն ուժային կառույցներ և այլն, նրանք իրավունք չունեն կարող արշավին մասնակցելու, բայց մնացած բոլորի իրավունքները մենք իրավունք չունենք սահմանապակելու։ Այլ բան է, եթե նրանք չարաշահեն ինչ-որ բաներ, որը մենք միանգամից ահազանգի դեպքում մենք դա կարող ենք գործողություններ կատարել, որ նման երևույթներ չնկատվեն։
Ինստում է, որ պետք է մանկավարժները, տնորենները, քաղաքապետարանի աշխատողները ներգրավված են այս ընտրական գործընթացներին։ Ընտրական գործընթացների մեջ ընդգրկվելու իրավունք ունեն բոլոր քաղաքացիները, եւ օրենքի խախտման դեպքում մենք կարող ենք հազանգի դեպքում անմիջապես դրանք կանխել, եւ որևէ մեկի իրավունքները մենք սահմանափակելու իրավունք չունենք։ Իսկ բնականաբար նորից եմ կրկնում, որ պետք է լինեն ահազանգեր, պետք է լինեն եւ շանտաժի ձեւով չկա նմանատիպ երևույթ։ Խնդրում եմ օրինակներ բերեք, եւ ես նաեւ կոչ եմ անում այդ հիմնական լուրերը տարածողներին, որովհետեւ նրանք արդեն այդ մեթոդներին ծանոթ են, այդ մեխանիզմների ծանոթ են, հասկանում են, թե ինչպես կարող է հակակրանք ստեղծել իշխանության նկատմամբ, եւ նրանք այդ գործիքները փորձում են, բայց արդեն դրանք անցած էտապ են, եւ նրանց որևէ հաջողություն, նրանք որևէ հաջողություն չեն ասնի այդ ոչով աշխատելու։ Պարոն Բաղդասյան, ինչ իրավիճակ է Գյումրիում արդեն, իսկ կա ինֆորմացիա, որ Գյումրիում, որտեղ աջակցելու եք պաստորեն գործող քաղաքապետ Բալասանյանի, այնուամենայնիվ հանրապետականների միթև դեղում այնքան էլ ոգևորված չէ այս ձեր առաջարկումով, և դա նաև պայմանավորված է նրանով, որ ավականու ցուցակում ոչ միայն հանրապետականներն, այլ օրինակ պարոն Բալասանյանը իր գարեջրի գործարանից շատ-շատ Ես խորհուրդ կտամ այդ լուրերը տարածողներին եւ այդ քաղաքական գործիչներին, եթե կարելի այդպես կոչել, կամ քաղաքական ուժերին, չխառնվեն մեր ներքին խնդիրների մեջ։ Բնականաբար ցանկացած ընտրությունների ժամանակ լինում են նաեւ բրցակցություն, բայց երբ որ լինում է քաղաքական որոշում, մեր կուսակցությունը, մեր թիմը լինում է միասնական։ Մենք միասնական ենք այդ հարցում, եւ ես իհարկե որոշ մեր գործընկերները մի փոքր խուճապեր մատնվել, երբ որ տեսնում են, որ ռեկապարը երեք խմբակցությունը ռեկապարը բավականին ծավալուն ելույթով հանդես եկած, որ քննադատությունները շատ են լինում Սամվել Բալասանյանի նկատմամբ, ես դրանով ավելի եմ հանգստանում, որովհետև ուժեղին են միշտ քննադատում, ինչու ես ասում եմ, այդ իշխանությունների շատ են քննադատում, տեսնում են նրա մեջ իշխանության մեջ ճուշ, նույնիսկ Սամվել Բալասանյանն է, նա բավականին կարող անձնավորություն է, եղել է իր աշխատանքի ժամանակ հնարավորինս անխոցելի, բարի խճոր են կատարել իր պարտականությունները, եւ մենք մի բազմաթիվ տեխնասների միջեւ մենք ընտրությունը կատարել ենք, եւ նորից մեկ անգամ ապացուցելով, որ մեզ համար կուսակցականության պատկանելությունը դա էական նշանակություն չունի, մենք գնահատում ենք մարդկանց պրոֆեսիոնալիզմը, նրանց կարողությունները եւ նրանց ունեցած հեղինակությունը, իսկ այդ գնահատականների արդյունքում մեր տեխնացուն Սամվել Բալասանյանն է, եւ բնականաբար ուժեղ տեխնացուի նկատմամբ պետք է լինեն տարբեր տիպի ստահոտ, ինչ որ լուրեր, ինչ որ քննադատություններ, մենք պատրաստ ենք այդ քննադատություններին դիմակայելու, եւ արդյունքը կտեսնենք ամսի 2-ից հետո։ Լավ, ըստ ձեզ ով է մրցակիցը Բալասանյանի այս պայմանագրին։ Մենք բոլորին համարում ենք մրցակից, որևէ մեկին չենք թերագնահատում, մենք գիտենք, որ մեր տեխնացուն բավականին կայացած տեխնացու է, եւ հանրապետականը միասնական է, եւ այդ ընտրություններում մենք միասնական պաշտպանելու ենք, եւ պաշտպանում ենք, եւ պաշտպանելու ենք Սամվել Բալասանյանի տեխնիկաս։ Պարոն Բաղդասյան, այնուամենայնիվ ինչու Բալասանյան դաշինք այս, այսպես ասած, մանևրելու տեղ թողած իշխանությունը, այսինքն հանրապետականը այսպես ոչ թե իր շտաբը բացեց, այլ Բալասանյան դաշինքով է հանդես գալիս, որովհետեւ այնտեղ Գյումրիում այլ արդյունք է գրանցել, դա է պատճառը։ Ամենայն դեպս եւ ամբողջ հանրությունը բոլորը գիտեն, որ նա հանրապետական կուսակցության տեխնացիա, եւ քանի որ դաշինքով կար, ես ճիշտ չէի համարում, որ դաշինքի մեջ նշվեր հանրապետական կուսակցությունը, եւ նաեւ առաջարկություն է եղել այդ անվանումը, մենք կողմ ենք եղել այդ անվանմանը, անվանման հետ չէ խնդիրը կապված, մենք բացահայտ հայտարարում ենք, արժում էլ հայտարարում ենք, հանրապետական կուսակցությունը ամբողջ թիմով սատարում է Սամվել Բալասանյանի տեխնացիանը, եւ այդ ստահոտ հայտարարություններին պառակտման մասին նման երևույթներ չկան, կա քաղաքական որոշում, իսկ մեր թիմը հարգում է քաղաքական որոշումը։ Պարոն Բաղդասյան, կարծեք, որ այս անգամ պաստորեն լուրերը չգնան, նախկին քաղաքապետ Վարդան Մուկասյանը եւ անկախ ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանը, որոնք Գյումրիում այսպես ցերնակություններ են այս անգամ զերծ մնան ընդրական գործընթացի մասնակցություն ունենալուց, այս առումով ինչ կարող եք ասել, Մարտուն Գրիգորյանը արդյոք աջակցել է այդ պատասխանները ավելի շուտ կտան իրենք, ես ամենայն դեպս զրուցել եմ Մարտուն Գրիգորյանի հետ, ես նման տրամադրվածություն չեմ զգացել, իսկ Վարդան Ղուկասյանի հետ ես զրույց չեմ ունեցել։
Chem gira gnatum merujire, metsamutyun chem tsankanum tsaberel, amenayn depes arravel yevs Gyumri yev Banazor khagakterum, yes aveli kan hamozvats em vor hanrapetakanne petki hasti hajoghutyan, tesaneli hajoghutyan. Ընդրակաշարքի մեխանիզմը արդեն շատերը ասում են. Հնարավոր է մենք պետք է բացարձակապես այդ ճանապարհով մենք չենք շարժվելու եւ այն մարդիկ, որոնք ցանկանան նմանակ ծառայություններ բաժնել, ծառայ մատուցել, իսկ մեր որոնք սահմաններում կպատրաստվեն